Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերի հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակին շաբաթական ելույթը, նույնիսկ նրա շաբաթաթերթին 43-րդ համարնադյուս եկավ։ Արևմտյան Հայաստանը խոխեր քմեսրով մարտոց մակում ներկայացրալն Արցախաբռնի տեղահանված 30,000 խոխորց իրավունքների ապահովման հետ իրականացվող քայլերը, ցեղասպանագետների միջազգային ընկերակցությունը բանաձև անդունալ Արցախի Հանրապետության վերաբերյալ, Երուսաղեմի հայկական լուսանկարչությունը 19-20-րդ դարերում ցուցահանդես Հունգարիա, աջակցին Արևմտյան Հայաստանը պետական հեռուստատեսությանը։ Օգոստոսի 7-ին կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմենու Իսահակյանի ելույթը, ինքան դարձավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկինեդիա Մարկոսյանի ելույթին։ Տիկի նախագահը խոսալ ամառային համալսարանի նշանակության ու կարևորության մասին, նաև անդրադարձալ Անահիտ Դիցուն ներված գիտաժողովին։ Խոսնակության ելույթում նշալ նախագահ Արմեն Աբրամյանի ելույթը, շտեղ պարոն նախագահ խոսալ Իրան կողմից նախաձեռնված ու պատրաստած խորհրդի մասին, արվեստի մշակույթի ժառանգության վերաբերյալ վեր հաստատվելու է Տիկի նախագահի ստորագրությամբ։ Պարոն նախագահը հայտնելով վեր կոմիտաս վարդապետի անվան շքանշանը պատրաստա ու շնորվելու է Իրան, ցուվեր աչքին ընկալ Իրան ստեղծագործական մշակութային գործունեությամբ, Արևմտյան Հայաստանի Հանրապետության գործում ու բերվի շքանշանը հետմահու պարգևատրվելու Ասլանել Կարապետյանին։ Պարոն նախագահը դարձավ նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության 3 արժեքավոր զինվորական փողոցնու վար կոմիտաս վարդապետ շքանշաններին։ Ուեսթերն ամենյա շաբաթաթերթին 43-րդ համարնավերջերս դուս եկալ ներկայացնելա մի քանի ուշագրավ նյութեր ու պատմական անդրադարձներ։ Թայզա համարում կարդացողնեն կարին ծանոթանան տարբեր թեմաների վեր օնի մծ կարևորություն, ինչպես անցյալի դիել ներկա ու իրադարձությունների ու զարգացման հետ լռության արձագանքներ, 1915 թվականի աններելի հիշողությունը Կատրին Բոնստոյնի աշկերավ, հոդվածում ներկայացված 1915 թվականի ողբերգական իրադարձությունների ու տրանսիրան, տևական լռության արձագանքներ, Կատրին Բոնստոյանի վերլուծությունն ընթերցողին տան բիդա պատմական հիշողության խորքերը աններելի սխալներ ու տրանսազդեցություն ներկային երատ։ Համարի կարևորագույն թեմաներանա դերսիմի ներկավիճակը անդրադառնալով տարածաշրջանի պատմական արմատների մշակութային ժառանգությանը արդի խնդիրներին։ Շաբաթաթերթը ևս մի հետ շեշտադրումը Արցախահայերի վերադարձի կարևորությունը քաղաքական օրակարգում այդ հարցը վերսկսելի անհրաժեշտությունը։ Թայզա համարում անդրադարձ կա նաև 1901 թվականի 30 հունվարի ավերիչ երկրաշարժին վերխորը հետ կաթողալ Արևմտյան Հայաստանը Կարնովիլա եթմո հոդվածում անրամասն ներկայացվածն այն աղետալի հետևանքներ վեր երկրաշարժը բերալա Իրան հետ։ Շաբաթաթերթի հայերեն, անգլերեն ու ֆրանսերեն տարբերակները հասանելի Ուեսթերն ամենյա շաբաթաթերթի պաշտոնական կայքումը։ Մեսրոպ Մաշտոցը հայոց հայբուբենի ստեղծողնա վերապահովալա հայ լեզվի ու գրականության պահպանությունը, ինքը ծնվալա Տարոնի Հացեկաչենում ու իր գործակցությամբ հայոց կաթողիկոս Ահագ Պարթևի վռնաշապուհ արքայի ստեղծելա հայոց հայբուբենը հիրավի հարմարեցնելով հայրենի հնչյունական համակարգում։ Մաշտոցը ոչ միայն ստեղծել հայբուբենը, այլև թարգմանել Աստվածաշունչը, հիմնել աշկոլներ ու բանկեր, վեր տարալ գիտության կենտրոնը, իրան ստեղծած հայբուբենը պահպանել հայ մշակույթի ինքնությունը ու տարկայսրությունների գերիշխանության պայմաններում։ Մեսրոպ Մաշտոցը սրբերի շարքում է իրան հիշատակը տոնում փետրվարի 17-ին։ ՄԱԿ խոխորձի իրավունքների կոմիտեի 97-րդ նստաշրջանի ընթացքում քննարկվել Արևելյան Հայաստանի 5-րդ ու 6-րդ համատեղ պարբերական զեկույցը։ Պատվիրակության կազմը իրարին Արևելյան Հայաստանի տարբեր նախարարությունների ներկայացուցիչներ գլխավոր Անտաթևիկ Ստեփանյանը։ Պատվիրակությունը պատասխանել ավելի քան 70 հարցի ներկայացնելով խոխորձի իրավունքների պաշտպանության մեջին կատարած քայլերը, հատկապես խոցելի խմբերի ու Արցախի բռի տեղահանված 30,000 խոխորձ իրավունքների ապահովման մասին։ 2024 թվականի սեպտեմբեր 2-ին ցեղասպանագետների միջազգային ընկերակցությունը, որի անդամ է հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարանի ինստիտուտը, ընդունել է բանաձև Արցախի վերաբերյալ հայերեն ոչ պաշտոնական թարգմանությունը հասանելի է թանգարանի կայքում։ Բանաձևը ճանաչման հետևյալը. Արցախի հայ խաղաբնակիչների իսպանությունն աբռնություն են, Արցախի ղեկավարների կալանավորումը, 2023 թվականի սեպտեմբերին 120,000 հայերի վտարումը, Բաքվում տարածվող հակահայկական անտելության խոսքը, հայկական մշակութային ժառանգության ոչնչացումը, բանաձևը կոչանում Բաքվին ազատել հայ ռազմագերիներին, կատարել ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանին որոշումներ, կանխել հայերի իրավունքների հետագա խախտումներ, պաշտպանել հայկական մշակութային ժառանգությունը Արցախ, միջազգային հանրությանը կոչ արվում պաշտպանել Արցախ հայերի ինքնորոշման իրավունքը, երաշխավորել հայերին ետառնալու ու ճանաչել հայերի դեմ գործած հանցագործությունները։ Բուդապեշտի պաշտպանի Պետր Կաթոլիկ համալսարանի հայագիտական բաժինը Հունգարիայի Գեղարվեստի համալսարանի հետ համագործակցությամբ 2024 թվականի սեպտեմբերի 20-ից օգտեմբերի 8-ը կազմակերպում է Երուսաղեմի հայկական ուսանողության նվիրված ցուցահանդես ու գիտաժողով։ Սրա մասին հայտնում է օրեր ու կայքը։ Հունգարիայի Գեղարվեստական համալսարանի Սուլա սրահումը կայանալիք հայազգ բիդահավերժություն Երուսաղեմի հայկական ուսանողության 19-20-րդ դարերում ցուցադրություն ներկայացնում է սրբության գաղափարը, բնակնկարների, քաղաքային միջավայրի, պատրիարքների, դիմանկարների ու աշխարհի կյանքը պատկերող լուսանկարների միջոցով։ Այս
միավորելով հոգևոր աշխարհիկը։ Ցուցահանդեսի համադրող Դիանա Ղազարյանը հուվ բազմանի Պետր Համասյանի հայագիտական բաժնի ասպիրանտուրայի ուսանողը նշալավերից միջոցառումը ոչ միայն հիանալի հնարավորություն է Երուսաղեմի հայկական արվեստը ներկայացնել Եվրոպայի կարևոր մայրաքաղաքներից մինում, այլ նաև նշանակալից քայլ հայ-հունգարական փոխմբռնման ու համագործակցության զարգացման գործում։ Ցուցադրվող լուսանկարներ ձերբերվել հայերի դեմիրական ցեղասպանության թանգարանի ինստիտուտի Project Safe Photography Archive արխիվի Փարիզա ՀԲՄ Նուբարյան գրադարանի Washington Library of Congress Գալուստ Գյուլբենկյանի հիմնարկության արխիվներն են։ Արևմտյան Հայաստանի հերոստատեսությունը հավատարիմնալով իրենց սկզբունքներին հերոստատիտողներին շարունակում է իրան անխափան գործը թեզա մտածումներով, ոնց արդեն գիտենք, մեր հերոստատեսությունը ինքնագովազդավ չի զբաղվում իրամիջոցով հերարձակման գլխավոր պես Արևմտյան Հայաստանի պատմության ներկայան ապագային վերաբերող քաղաքական ու այլ ենթատեքստերով մինչև տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Արևմտյան Հայաստանի հերոստատեսությունը արձանագրել է իրան կարևորագույն ձեռքբերումներից մինը թողարկել է Western Armenia շաբաթաթերթը վերողված է մեր պատմության մշակույթի ինքնության պահպանմանը հանրահարչակմանը։ Մունքթափանցիկ ու հաստանին եկերպավ ներկայացում նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի կառավարության զգայժողովի մեծ կարուսների քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ճարաճակության մեր հերոստատեսության հնարավորությունն ավելին ընդլայնվում ու ամրապնդվում, մենք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, սրվայտես քանակ նախատեսած շնորհակալություն շադրության հետ, պնդկացիք։